Օգոստոսի 19-ին ոստիկանության Վաղարշապատի բաժնի աշխատակիցները տեղեկություն ստացան, որ Էջմիածին Արմավիր ավտոճանապարհին գտնվող կիսակառույց շինությունում թմրամիջոց են պատրաստում։ Անմիջապես նշված վայր մեկնեցին ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության, Արմավիրի մարզային վարչության և Վաղարշապատի բաժնի աշխատակիցները։ Շինությունն իսկական թմրաորջի էր վերածվել։ Հայտնաբերվեցին ներարկիչներ լցված կոդեին տեսակի թմրամիջոցին նմանվող գորշ հեղուկով, բենզինի տարաներ, տարատեսակ դեղահաբեր և տուփեր, յոդ և այլ առարկաներ։ Այնտեղից թմրամիջոց պատրաստելու կասկածանքով բաժին բերման ենթարկվեցին 1964 թվականին ծնված Տարոն Սեկոյանն ու 1980 թվականին ծնված Ալֆրեդ Իսայանը։ Բաժնում նրանք խոստովանեցին, որ պատրաստում էին կոդեին ներարկման եղանակով օգտագործելու համար։ Պարզվեց նաև, որ Սեկոյանի և Իսայանի հետ այնտեղ էր եղել իրենց երրորդ ընկերը՝ 1987 թվականին ծնված Ալբերտ Գրիգորյանը, որը տարված բացատրական աշխատանքների արդյունքում նույն օրը ներկայացավ ոստիկանություն։ Հայտնաբերվածն առգրավվել և ուղարկվել է փորձաքննության, քննությունը շարունակվում է։